Darius ir silniša vodu. Trebamo da vicu na red, dar sreće. Ajo. Ժողովրդի պահանջը անկասելի է, ժողովրդի ցանկությունը անբեկանելի, ժողովրդի կամքը վճռական։ Մենք այսօր ևս մեկ անգամ ականատես եղանք, քաղաքական մեծամասնություն համարվող մի խմբավորման հերթական ապօրինի պահվածքին։ Ինչպես Բակրատ Սրբազանը հայտարարել էր երեկ, Ազգային ժողովի երկու խմբակցությունների պատգամավորները արտահերթ նիստ հրավիրելու պահանջ էին առաջադրել։ Այդ նիստի օրակարգում ընդամենը մեկ հարց էր, մեկ հարցը վերաբերում էր ազգային ժողովի ուղերձին, այսինքն սահմանադրական մակարդակում բարձրագույն ներկայացուցչական մարմնի ուղերձին, ուղվող սահմանադրական մեկ այլ մարմնի գործադիր իշխանությանը, որպեսզի այս մարմինը, գործադիր իշխանությունը, կառավարությունը ինքնակամ ներկայացնի իր հրաժարականը և հնարավորություն ընձեռվի ձևավորել նոր կառավարություն, որը երկրի առջև ծառացած այս անհաղթահարելի իրավիճակին լուծումներ պետք է առաջարկի։ Այս նախաձեռնությունը օրենքի ուժով պետք է գումարվի 5-րդ աշխատանքային օրը, բայց նաև օրենքը նախատեսում է հնարավորություն, որ ազգային ժողովի խորհուրդը ավելի վաղ գումարի այս արտահերթ նիստը, որի համար պահանջվում էր ընդամենը երկու խմբակցությունների միջնորդություններ և քաղաքացիական պայմանագիր կուսակցության այն անձանց կողմ քվեարկությունը, որոնք ազգային ժողովի խորհրդի մեջ են։ Ազգային ժողովի խորհուրդը կազմված 14 անդամներից այսօր 12-ը քաղաքացիական պայմանագիրն էին ներկայացնում և 2-ը Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունների ղեկավարներն էին։ Հարցը ներկայացվեց մանրամասը հիմնավորումներով, այն հիմնավորումներով, որոնք առաջադրել են մեր ժողովուրդը այս տևական ժամանակահատվածում իրենց պահանջները հստակ ձևակերպելով։ Դրանք հետևյալներն էին։ Առաջինը, կառավարությունը, որ ձևավորվել է 2021 թվականին, ամբողջությամբ ձախողել է իր իսկ ծրագիրը բոլոր առանցքային ուղղություններով, անվտանգություն, պաշտպանություն, սահմանների անձեռնմխելիություն, ավելին ինք իր իսկ խոստումը Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի պաշտպանության մասով ոչ միայն ձախողել է, այլ իրականացրել է ուղիղ հակառակը, Արցախը հանձնելով թշնամուն։ Այս պահանջները ձևակերպել է մեր ժողովուրդը և այս պահանջները, որոնք որ քաղաքացիական պայմանագիր կոչված կուսակցության կամ քաղաքացիական պայմանագիր կոչված խմբակցության կողմից ամբողջությամբ ձախողվել են, այս պահանջներին համահունչ այս կառավարությունը անելիք չունի։ Առաջին հիմնավորումը սա է, երկրորդ հիմնավորումը մանրամասը ներկայացված է, թե ինչպես է թշնամին նվաճել ու շարունակում նվաճել Հայաստանի Հանրապետությունը և ստեղծված վիճակում, ինչպես որ օրենքով նախատեսված կարգն էր, առաջարկվում էր լուծում, քաղաքական լուծում, այդ լուծումը շատ պարզ էր, շատ հստակ, այսքան արհավիրքներից հետո մեր երկրում փոփոխություն բերելու, մեր երկրի դիմադրողականությունը բարձրացնելու համար
անրաժեշտ է համահայկական ուժականության մեկտեղում։ Եվ այդ ուժականության մեկտեղումը ոչ միայն այսօրվա իշխանության անելիքը չէր, կարողություններից դուրս է, այլ որևէ այլ քաղաքական առանձին միավորի ունակություններից դուրս է։ Դրա համար անհրաժեշտ է, որպեսզի այս կառավարությունը հրաժարական տա, ձևավորվի մի կառավարություն լայն համախոհության վրա, փորձառու անձանցով, որպեսզի շատ արագ կարողանա ներկայացնել մի ծրագիր, որը դուրս կբերի ստեղծված վիճակից։ Ինչպես Բաքրաց Սրբազանն է օրեր առաջ ասել, կառավարության այդ ծրագիրը, կառավարությունը այդ պետք է 3 հիմնական խնդիր լուծեր։ Եվ սա էր առաջարկի էությունը։ 12 դեմ և 2 կողմ ընդամենը քվեարկություն եղավ, ինչը նշանակում է, որ մեր պահանջը, մեր միջնորդությունը, որ վաղը կամ մյուս օրը կամ միջև ամսի 17-ը ցանկացած օր ժամը 18:30-ին գումարվի արտահերթ նիստ այս օրակարգով, ԿՊ-ն մերժեց, բայց օրենքի ուժով այս նիստը ամսի 17-ին ժամը 18:30-ին պետք է գումարվի։ Սա ԿՊ-ի ցանկությունից դուրս է, բայց չափազանց կարևոր է, որպեսզի ժողովրդի պահանջը լինի այնքան հուշկու, որպեսզի սրանք այդ օրը գան նիստի, նիստը կայանա, հակառակ դեպքում նորից սրանք կգտնվեն իրենց անօրինական գործընթացի մեջ։ Այն որ այս մեծամասնությունը սահմանադրական կարգը տապալել է, սա բազմից սապացուցվել է, բայց որ սկսել է արդեն տասնյակ հազարավոր ժողովրդի կամքներ անտեսել, երբ որ աշխարհին ներկայանում են, թե իբր մենք ժողովրդավարական ենք, թե իբր մենք իրավական ենք մտածում, թե իբր մենք ժողովրդի կամքը կատարող ենք, նրանք այսօր ևս մեկ անգամ հաստատեցին, որ ոչ միայն ուրացել են, ոչ միայն հեռացել են այս արժեքներից, այլ նաև իրենց աթոռը և իրենց փոքր իշխանությունը պահելու համար պատրաստ են նույնիսկ ամենավատ վիճակին, այն է անտեսել ժողովրդի ցանկությունն ու կամքը։ Դուք համաձայն եք սրա հետ։ Շնորհակալ եմ, դուք հաստատել եք այդ վճռականությունը։ Բաքրաց Սրբազանի առաջնորդությամբ, մեր ժողովրդի միասնականությամբ, մենք կպարտադրենք ազգային ժողովի պատգամավորներին, մենք կպարտադրենք իրեն իշխանություն հրճակած այս խմբավորմանը, որպեսզի շարժվեն ժողովրդի դեմքով։ Եվ իմ կողմից խոսքս ուզում եմ ուղղեմ ուժային կառույցներին։ Հարգելի ոստիկաններ, դուք օրենքով և սահմանադրությամբ պարտավորություն ունեք և երդում եք տվել ծառայել Հայաստանի Հանրապետությանը, հայ մարդու իրավունքներին, հայ ժողովրդին։ Խնդրում եմ ձեզնից, այս պարտավորությունը կատարեք պատշաճորեն, ոչ թե ծառայեք մի խմբավորման, որը զավթել է իշխանությունը և ժողովրդին փորձում է անընդհատ պարտությունների գիրկը տանել, այլ կանգնեք ժողովրդի կողքին, ապահովեք ժողովրդի իրավունքների լիարժե կիրացումը, հավատացեք, դրանից հետո ձեր վարձատրությունները բազմապատկվելու են, եռապատկվելու են, քառապատկվելու են։ Դու ամենակարևոր այդ վարձատրությունը լինելու է արժանապատիվ վարձատրություն։ Ես նաև կոչը ուզում եմ դիմել Սպյուրքին, ուզում եմ դիմել մեր բոլոր անհայրենակիցներին, ովքեր թերահավատորեն են մոտենում, ովքեր մտածում են, որ այն ու ամենայնիվ իրենցից բան կախված չէ, դա այդպես չէ, սիրելիներս, ձեզանից յուրաքանչյուրի մասնակցությունը հայ ժողովրդի իրավունքների վերականգնման հարցում կարևոր է, միացեք այս շարժմանը, աջակցեք շարժմանը, աջակցեք մեզ բոլորիս,
որպեսզի մենք կարողանանք վերականգնենք հայ մարդու արժանապատվությունը։ Մենք ձեր հետ միասին կարող ենք դա անել։ Ազգային ժողովի երկու դիմադիր խմբակցությունները անսասան են եւ միջև վերջ գնալու են։ Հավատացած եղեք, միավորվեք, աջակցեք, միասին սահմանադրական կարգով վերականգնենք այն սահմանադրական կարգը, որ տապալել է այս իշխանությունը։ Շնորհակալ եմ։